Տեղական կազմակերպությունների ու Սփյուռքի համագործակցության շնորհիվ հնարավոր է դարձել, որ Հայաստանում նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ ստեղծվեն ժամանակակից չափանիշներին համապատասխան տիտանե իմպլանտներ, հոդային գլխիկներ ու պրոթեզներ, վերջույթները կորցրած շարժական ապարատի դիմածնոտային և գանգուղեղային խնդիրներ ունեցող անձանց համար։ Սեպտեմբերի 20-ին տեղի ունեցավ թվային դիագնոստիկ կենտրոնի և հիբրիդ լաբորատորիայի բացման պաշտոնական արարողությունը։ Հիմնադիրները վստահեցնում են. Բավարար է միայն, որ վիրավոր զինծառայողը կամ նրան վիրահատած կլինիկան դիմեն իրենց, ոսկրային վնասվածքը վերականգնելու համար անհրաժեշտ տիտանե դետալները անվճար ստանալու համար, որը նախնական վիրահատության հաջորդ փուլն է։ Պատերի վրա մենք դիզայն ենք անում, որ դեֆեկտը վերականգնում ենք ամբողջությամբ դիզայնի տեսքով, 3D մոդելավորումով, անգամ աճացնում ենք պլաստմասայի պրինտերներով երկու դետալը, թե գանգը, ոսկորը և դեֆեկտի մասը աճացնում պլաստմասայի, անգամ ենք նշած հաստությունները, թե որտեղ պետք է այդ ամեն բաները վինտերը, հա, ոնց որ ասած օգտագործել, պտուտակները օգտագործել, ամեն ինչը նախատեսված է, որպեսզի ավելի պարզ լինի մեր բժշկին, վիրատությունից առաջ, անգամ իրա ձեռքում է ամեն ինչը։ Դիմում են մեզ, մենք այդ ամեն ինչը կազմակերպում ենք մեր դիոնի գործընկերներով, իրանք հովանավորում են ինքնարժեքի գումարը, մենք էլ մեր կողմից պատրաստում ենք ամեն ինչը։ Կենտրոնները իրենց համագործակցությունը սկսել են մինչև բացման պաշտոնական արարողությունը, և 11 վիրավոր զինծառայող արդեն ստացել են նրանց աճեցրած տիտանե դետալները, բարելավելով կյանքի որակը և ապահովագրվելով պրոթեզների հետագա դեֆորմացվելուց ու դրա հետևանքով առաջացող խնդիրներից։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանը նկատում է, որ ծրագրի իրագործման մեջ Սփյուռքը կարևոր դեր է խաղացել։ Մասնակից է թե ֆինանսավորման, թե գաղափարի առաջբերման և թե իրագործման գործում։ Հիանալի մի օրինակ է, թե ինչպես համագործակցաբար մեր հայրենակիցները իմիգալով կարողացել են լավ բան ստեղծել երկրի համար, մի բան, որը տեխնոլոգիապես մեզ առաջ է տանում մի քայլ, և հնարավորություն է ստեղծում տեղում լուծել առողջապահական այնպիսի խնդիրներ, որոնք զուտ ամիսներ առաջ անհնար էր անել։ Առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումայանը ևս կարևոր է համարում Հայաստանում այսպիսի կենտրոնների գործունեությունը։ Կենտրոնի բացումը շատ կարևորագույն է հանրապետության մասշտաբով, նամանավանդ հետ պատերազմական շրջանում ունենալով բազմաթիվ վիրավորներ, և մենք կարող ենք արդեն արձանագրել, որ կենտրոնը 11 զինվորի օգնել է և իրենք լիովին ապակինվել են, դա շատ մեծ աշխատանք է, բայց ամեն դեպքում հասկանում ենք, որ վերջը չի և պիտի շարունակենք իրենց հետ աջակցել մեր զինվորներին։ Առողջապահության նախարարի տեղակալը նշում է, որ վիրավոր զինծառայողներին աջակցությունը շարունակական է լինելու։ Աննա Զախարյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։